Մարգարիտա, մաստերդ եկավ։ Ես ի՞նչ ա։ Գիպսային հիմքով ծեփամացիկ, հատուկ հարմարեցված իմ նման մաստերների ու քո նման մարգարիտաների համար։ Շատ հեշտ է քսվում։ Ու շատ հեշտ է շուշա թխվում։ Համեն ներկելուց առաջ սուտի մութի կրեմներ պետք չի քսես։ Ու չի էլ բզորում։ Յա, տերում ես մաստեր կլասի ես գալիս։ Կամաց, կամաց մաստեր ես դառնում։ Ես մաստեր կլասով մաստեր չէ, մակիաժիստ եմ կդառնալ։